Այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, վերջերս մի օտարերկրյա բարձրաստիճան պաշտոնյայի հետ ունեցած զրույց շատ խորը հետք է թողել իմ մտքում։ Այդ պաշտոնյան ասում էր, որ իր ժողովուրդը վերջին 200 տարվա ընթացքում 7 անգամ դիլեմայի առաջ է կանգնած եղել, կռվել թե չկռվել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կռվել ու հաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կռվել ու անհաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են չկռվել, բայց չեն կարողացել չկռվել, որովհետև կռիվը պարտադրվել է իրենց։ Բայց մեծ հաշվով այդ հարցը անընդհատ հառնում է ժողովուրդների առաջ, որովհետև կա մի սարսափելի փաստ։ Այսօր աշխարհում կամ հին աշխարհում կամ չկա կամ շատ քիչ են երկրները, ովքեր գոհ ու երջանիկ են իրենց սահմաններով և արդար են համարում դրանք, չկա պարզապես, բայց ինչ որ մի տեղ, ինչ որ մի կերպ պետք է կանգառնել ու ինքը այդ պաշտոնյան շնորհակալ է իր այն սերնդից, որը կանգառնելու որոշում է կայացրել և որ կարևոր է կարողացել է կյանքի կոչել այդ որոշումը։ Սիրելի ժողովուրդ, սրանք են այն սոցիալ հոգեբանական մոտիվները, որոնք մեզ և անձամբ ինձ ստիպում են ի հեճուկս բոլոր դժվարությունների ու բարդությունների ավելի ու ավելի հետևողական ու համոզված պնդել, որ խաղաղության օրակարգը այլ ընտրանք չունի մեզ համար։ Այն ամենը, ինչ ես ասացի, իրականում հեշտ չէ ասելը, իրականում հեշտ չէ այս ամենը ասելու որոշում կայացնելը։ Այս ամենը ասելը դժվար է բազմաթիվ պատճառներով, սկսած նրանից, որ հայի յետին խելքը նորից հառնում է իր ողջ պերճանքով ու դժբախտությամբ, բայց եթե Աստված և ժողովուրդը շատերի համար անսպասելի և անտրամաբանական որոշման են հանգել, որ 44-օրյա պատերազմից հետո ես պետք է շարունակեմ առաջնորդել երկիրը և ժողովրդին, ուրեմն այս ամենը ասելը և այս ամենի պատասխանատվությունը ստանձնելը իմ առաքելությունն է, իմ լուծը, եթե կուզեք իմ խաչը, որը պիտի տանեմ։ Եվ քանի որ խոստովանությունների ելույթ է ստացվում,